Նոր Խարբերդ 8-րդ փողոց, այստեղ բնակիչները կրակն են ընկել ընտանի կենթանի պահելու ձեռքը։ Մտածում են ընտանի կենթանիներին վերացնել, թե ընտանի կենթանի պահելու տուրքը տալ։ Նույն փողոցի 77-ի 21 տան բնակիչ Ֆրունզիկ Համազյանի համոզմամբ Նոր Խարբերդցին երկու դեպքում էլ մեծ հաշվով նույն ծախսերն է կրում։ Ինչն է պատճառը, որ Նոր Խարբերդի բնակիչը այսօրվա դրությամբ պարտավոր է հարկեր վճարել, երբ կառավարությունը գիշերցրել ասում է զատտան գյուղատնտեսությանը։ Տեղական տուրքերի եւ վճարների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով Երևանի եւ քաղաքային համայնքների տարածքում ընտանի կենդանի պահելու թույլտվության համար սահմանված է տարեկան մինչեւ 5000 դրամ տուրք։ Նոր Խարբերդի մի մասը մտնում է Երևանի մեջ եւ հենց այդ հատվածի բնակիչներն էլ պետք է տուրք վճարեն, իսկ մյուսները ոչ։ Ֆրունզիկ Թամազյանի Շենգավիթի թաղապետարանից ծանոցում է եկել տուրքը վճարելու համար։ Հունվարի 22-ին եկել է ծանոցումը, որ մենք այս ծանոցման հիման վրա ներկայանանք թաղապետարան, Շինգավիթի շրջանի թաղապետարանի գովազդի բաժին։ Արի, արի սիրուն ջեք, արի։ Դու ինչի համար ես։ Ջեկը, Ժակլինը եւ Ջեսիկան տունը գողերից են պաշտպանում։ Պարոն Ֆրունզիկն էլ կես լուրջ կես կատակ ասում է. գումար չունեն պահակ վարձը, ստիպած շներ են պահում, որոնց համար էլ ստացվում է էլի վարձ են տալիս 5000 դրամ։ Մեծ հաճույքով կատու էլ կպահեին առնետներ որսալու համար, Թուրքի պատճառով թակարդներ են ընտրել։ Թակարդները դրել են, որ մուկ ընդնի մեջը, կատու չեն թողում պահենք։ Կատվի համար հարկ են ուզում այն բալաջան, բայց ի՞նչ անենք։ Շան համար հարկ են ուզում, կատվի համար հարկ են ուզում, հավի համար հարկ են ուզում։ Ի՞նչ անենք։ Ստիպված ոչ խար ենք պահում, ոչ կով ենք պահում։ Ընտանի կենդանի պահելու համար վճարվող տուրքերով զբաղվում է քաղաքապետարանի աշխատակազմի առևտրի եւ սպասարկումների վարչությունը, որի պետի տեղակալի խոսքով այդ տուրքերի նպատակը կենդանիներին հաշվառելն ու թվականակի սահմանափակումն է։ Բացվել է այդ տուրքի տեսակները, որպեսզի քաղաքացիները իմանան, որ եթե պահում են, դրա համար նրանք պատասխանատու են նաեւ ապահովել կենդանու համար անհրաժեշտ բոլոր կենսաբանական պայմանները։ Իսկ եթե դա չլինի, հրաշքանակը դուրս են գալիս վերահսկողության սահմաններից։ Ալֆրեդ Հունանյանի խոսքով տարեկան տուրքը վերաբերում է մասնավորապես շներին, որովհետև նրանք հիվանդությունների տարածման գլխավոր պատճառն են։ Հիմնականում վճարում են նրանք շներ պահելու համար, իսկ հա պահելու համար դեռևս ես չեմ լսել, որ մեկին ինչ որ ասել 5 հատ հավ ես պահում, բեր տեղական տուրք վճարես։ Չնայած օրենքի օրենքը որ դա օրենքի պահանջ է։ Ալֆրեդ Հունանյանը հիշեցնում է, որ տարեկան տուրքի չափը կախված չէ ընտանի կենդանիների քանակից։ Եվրոպական երկրներում ընտանի կենդանի պահելու համար բնակիչները վճարում են մի քանի անգամ շատ, քան Հայաստանում։ Գերմանիայում միայն շուն մեկ շան համար վճարում են, ուրեմն 30-ից մինչև 700 եվրո, կախված ցեղատեսակից և շան չափերից։ Ընտանի կենդանի պահելու համար վճարվող տարեկան տուրքի չափը յուրաքանչյուր տարվա համար սահմանում է քաղաքապետարանի ավականին։ Ընտանի կենդանի պահելու թույլտվություն չունենալու դեպքում սահմանված է 5-ից 10 000 դրամ տուգանք։ Արման Մալխասյան, Նարեկ Գալստյան, Խաչատուր Եսայան, ԺԱՄ լրատվական։